արգարժան ղաղագահող սիրելի ներկաներ, սիրելի աջակამառներ, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության սիրելի մասնակիցներ։ Կարծում եմ, որ ծաջը այս ամբյունից մենք մեր ընդած կսկսենք ճարի մերժման աղոտքով, իմաստություն խնդրելով մեր աստծոց, մեր ծիրոճից, մեր ամբողջ горծընդացի եւ Ողջ ընթացքի համար։ Անունոր եւ ուրթվո եւ ոգուի սրբո, ամեն։ Իմաստություն ողոր, Հիսուս, դուրմես իմաստություն։ Բարին խորել, խոսել եւ գործել, առաջի քո ամենայն ժամ։ Չար խորութներից, խոսքերից եւ գործերից փրկիր մեզ։ Եվ ողորմիր քո Արարածներին եւ ինձ բազմամեղից։ Ամեն։ Համեցեք։ Քանի րոպե ունեմ։ Պարունքի նկատ։ 10 րոպե։ Նախ մեծագույն սիրով ուզում եմ գնահատել եւ շնորհակալություն հայտնել Հայաստան Խմբակցությանը այս նախաձեռնության համար եւ նաեւ այսքան մասնակիցների ներկայությունը գնահատել մեغտ ասած մեր պետականության արժե ծառացած մարդահրավերներով մարդկանց համախմբումը ովքեր բնականաբար ունեն տարբեր գաղափարներ, տեսակետներ սակայն ունեն մեկ ցավ եւ մեկ ուրախություն։ Հետևաբար ցանկանում եմ մի քանի առանցքային ուղերձներով իմ մտածումները բաժանել ձեզ հետ։ Առաջին։ Մենք սկսեցինք Տավուշան հանուն հայրենիքի շարժումը, որը շատ շուտով վերանվանվեց Սրբազան պայքար։ Այն հստակ դիտակցումով, որ Տավուշում սկսած անօրինական եւ ամոթալի գործընթացը չի համանափակվում եւ սահմանափակվելու միայն Տավուշյան տեղային նշանակությամբ եւ գործողությամբ այլայն շարունակական գործընթացը որը վերաբերում է ամբողջ Հայաստանի հանրապետությանը ոչ միայն հայրենահանձնման առումով այլև որցելով խարխել մեր պետության ողջ իրավական հիմքերը, սկսած տարածքային ամբողջականությունից, մինչև սահմանադրության փոփոխություն եւ հրճակագրի ժխտում, ինքնօտենական նկարագրի եւ պահանջատիրության մերժում։ Այո, այս փուլում մենք չհաջողեցինք, սակայն այս պայքարի ընթացքը շարունակվում է հակառակ բոլոր տեսակի մարդկային տկարությունների շահերի եւ խարդավանքների որովհետեւ այս պայքարը այս համապատիվ ընթացքը ի վերջո կանգնեցնելու եւ մեր պետականությունը վերականգնելու մասինն է այո մենք այս պայինջ ժողովեցին կանգնեցնելու իրանց ոսկեբար հատվածի հանձնման աղետը Սակայն կարծում եմ, որ գոնե այս ընթացքում հաջողեցինք ինչ որ իմաստով կանգնեցնել կամ հետաձգել այն ընթացքը, որը პარլոնակում էր այսպես կոչված անկլավների հանձնումը նոր տարածքների զիջումները եւ հենց այս վերջին աշխատանքային կանոնակարգ կոչվածը, որը նախատեսվում էր ստորագրել Մայիս ունիս ամիսներին, ինչու՞ չէ նաեւ Ադրբեջանից պարտադրված Սահմանադրական փոփոխությունների դավադիր ծրագիրը Երբ մենք շեշտում ենք, որ սա սահմանազատում եւ սահմանագծում չէ, այլ միակ օգմանի զիջում ապարտադրանքի ներքո, ոմանք չեն ցանկանում հասկանալ կամ չեն հասկանում։ Գործող կառավարությունը այս կանոնակարգի ներդրումով փաստեց մեր ասացների իսկությունը աշխարում չլսված եւ չտեսնված երբեւե չգրանցված երևույթը միակողմանի զիջել տարածքները այդ ճանապարհին խապել եւ սպառնալ հանդրությանը տարածքներ զիջելուց հետո նոր մի այն կանոնակարգ ստորագրել այդ տարածքների սահմանազատման եւ սահմանագծման մասին այնэл ամբողջությամբ հարմարացնելով ճշնամու պահանջներին, պայմաններին եւ պարտադրանքին։ Երկրորդ։ Այս կառավարության ղեկավարը ամբողջությամբ գիտակցում է, թե ինչպեսի արագությամբ եւ խորությամբ ցախողել եւ ցախողում մեր պետականությունը, նրա հիմքերը եւ ինքնիշխանությունը։ Եվ այս պատճառով քաջ գիտակցելով իր հանցանքի չափաբաժինը, Փորձում է հанցագից դառնել իր շուրջը գտնվող բոլորին անխտիր։ Այլապես ինչու։ Նոեմբերի 9-ի խայտարակ փաստաթուղթը դրան հաջորդած բոլոր փաստաթղթերն ու ստորագրությունները ներառյալ 2022 թվականին հոկտեմբերի 6-ին Պրահյան աղետալի փաստաթուղթը, որով ըստ էության հանձնուեց մեր Արցախ աշխարը չներկայացվեցին ոչ համանդրական դատարան եւ ոչ էլ ազգային ժողով սակայն այս կանոնակարգ կոչվածը որն անգամ ինքը չի ստորագրել անցնում է այսպիսի ընթացակարգով մեկ նպատակով հանցագից դարձնել բոլորին ինչպես ասացի համանդրական դատարան ազգային ժողով եւ նույնիսկ իր իսկ կուսակցությանն ու խմբակցությանը նա աճուրդի է հանել ոչ միայն մեր պետությունն ու կենսագրությունը մեզ բոլորիս այլև իր իսկ թիմակիցներին կարող էի ասել, որ ինձ չի ուզում քաղաքացիական պայմանագիր կուսակցության ոչ շարքային անդամների ճակատագրի

որինչ հուզումը քաղաքացիական պայմանագրի ընտրած 680 հազար հայ մարդկանց ճակատին ԿՓ-ի կողմից դաժվող երկիրը հանձնողների պիտակավորուն մեղքը ինձ հուզում է մեր երկրում տեղ գտած արաբերկի իրական չափերն ու պատկերը որն անխուսափելի կերպով բացվելու է իր ողջ խորությամբ ան բարոյականությամբ բոլոր ցավալներով եւ վայրագության աստիճաններով ինձ ուզում է նայե թե քաղաքական անձը որքան եսակենտրոն ինքնասիրահարվածություն բարոյական սնանկություն քաղաքական ինքնապաշտություն եւ համար երեսպաշտություն պետք է ունենա որ իր անձնական քաղաքական պատմական բարոյական սնանկությունը սնանկությունը չհասկանա, չընդունի եւ կանգ առնելու այդ ամեն իր քաղաքական ճգոյությամ կասեցնելու փոխարեն այն շարունակաբար կներեք բարի համար լղոզի սեփական երկրի եւ ժողովրդի վրա մահ դժբախտություն կորուստ եւ կորցանում սփռված ճակատագրեր գողացված կենսագրություն սնանկություն եւ պատվազրկում բերելով նույն այդ ժողովրդին քաղաքական առումով, հանրային առումով, ռազմական առումով, դիվանագիտական առումով, առաջնորդության առումով, քաղաքական բարոյականության առումով ամբողջությամբ սնանք վարչապետ։ Ոհքիդ զղջալ չգիտի։ Բայց ոհքիտ էլ չկա, որ զղջա որովհետև դա էլ է սնանք։ Եվ այստեղ տեղին է հիշել Սաղմոսի խոսքերը։ Ինչու ես բարձenum ճարությամբ, ամբարտավան մարդ, մնայուն նախատինք դառնալով Աստծո համար։ Ճարիկներս խորում, լեզուտ սուր ածելու պես վիրավորում, եւ նենգություն ես անում։ Բարիկից ավելի ճարիկն է սիրում։ Ճշմարտությունը խոսելու ավելի ստացույցն է։ Սիրում ես կորցանարար խոսքերը։ Դու նենգավոր լեզու։ Այստեղից այս, այս ամպիոնից որտեղից հատկապես վերջին շրջանին անընդհատ զրպարտել հայոյան օխորտացել եք եւ ստել եք իմ եւ այս պայքարի մասնակիցների հասցեին եւ նկատմամբ դիմում եմ ձեզ քպ խմբակցության անդամներ կշերքի նշարի մեկ կողմում իշխանությունից արփեցած ծեր վիճակը որը Բացարի գերពով արտահայտեցիք ընդամենը երկու օր առաջ այս նույն վայրում։ Իսկ մյուս կողմում ձեր հուսամ դերևս մնացած պատիվը։ Արդյոք գիտակցում եք սա, եթե ոչ, եւ կամ ձեզ որևէ այլ եղանակով պահում են գերության մեջ։ Ասում եմ շատ հստակ՝ վաղը ձեզ համար ուշը լինելու։ Ցավում եմ, եթե գիտակցում եք, բայց շարունակեք ماسկ ազմել մեր պետականության խորտակմանը։ Պատասխանատվության ժամը հասնելու է, եւ վստահեցնում եմ, որ այն հերոու չը։ Չեմ باحարում, որ սա կարող է լինել ձեր վերջին հնարավորությունը դաթար տվեք ներողություն խնդրեք առաջին հերթին ձեր զավակների եւ ընտանիքի անդամների աչկերի մեջ նայելով եւ պետությունը կորցանողներից վերացվեք պետությունը պաշտպանողների ես չեմ ուզում հավատալ որ անveradarts կործրել է քիղճը եւ իշխանության փորձությունը հաղթելը ձեր մեջ արկա սիրուն սեր արսեփական ազգ հայրենիք պետություն սեր առաստված եւ առընտանիք չորրորդ այս ամբյոնից խոնարհումս եմ հայտնում մեր հայրենիքի համար իրենց կյանքը ընծայած մեր նահատակներին, նրանց ընտանիքերին, ծնողներին եւ զավակներին։ Հարգանքս մեր բոլոր այն հայրենակիցներին, ովքեր այս կամ այն պատճառաբանությամբ մեկ վարքյան անգամ չեն լքել պայքարի դաշտը։ Քաջ գիտակցելով, թե ինչ ընթացքի մեջ է մեր համբուրելի երկիրը, մեծ երախտագիտություն եւ սեր հատկապես նրանց ովքեր անհոգնաբեկ պայքարում են այս բան խորապես դիտակցելով աղետի տարողությունը դիմում եմ նաեւ բոլոր նրանց ովքեր երկմտանկի եւ ախերի մեջ են հասկանալով հանդերձ ներկայ իրավիճակի ողջ ողբերգականությունը սիրելիներ սեղանին մեր բոլորի համահավաք ճակատագիրն է մե կողմից կանգնեցնելու այս գահավիժող ընդածքը իսկ մյուս կողմից այն հաղթարարելու եւ միասին մեր պետությունը վերականգնելու եւ կառուցելու մեծագույն պատիվը եւ ուրախությունը եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայնել այս նախաձեռնության համար ես ուսալից եմ եւ աննահանջ հավատում եմ որ մենք կարող ենք բռունցկվել համախմբվել եւ վերջապես միասին ընդանալ դեպի հաղթության անկրբանը որովհետեւ մեր իղձերն ու երազանքները ավելի մեծ են քան մեր սահմանապակ տվով կյանքի օրերը աստված զորածնի բոլորիդ բարի ընդצאկ շնորհակալություն սրբազան հայ